Եղբայրներ, ձեզ հիշեցնում եմ այն ավետարանի մասին, որը ձեզ քարոզեցի, որը և ընդունեցիք, որին նաև հավատարիմ եք մնում, և որի միջոցով կփրկվեք, եթե պահեք այն ձևով, ինչպես որ այն ձեզ քարոզեցի։ Այլապես իզուր հավատացած կլինեք։ Ես ձեզ ավանդեցի հատկապես այն, ինչն ինքս ընդունեցի, այն, որ Քրիստոսը մեռավ մեր մեղքերի համար, Սուրբ Գրքի համաձայն, թաղվեց, երրորդ օրը հարություն առավ, Սուրբ Գրքի համաձայն, երևաց Կեփասին և ապա 12-ին։ Հետո երևաց միանգամից ավելի քան 500 եղբայրների, որոնցից շատերը մինչև օրս ապրում են, ոմանք էլ ննջեցյալ դարձան։ Այնուհետև երևաց Հակոբոսին, ապա բոլոր առաքյալներին։ Բոլորից հետո երևաց նաև ինձ, իբրև մի անարգի, որովհետև առաքյալների մեջ ես հետինն եմ և արժանի իսկ չեմ առաքյալ կոչվելու, քանի որ հալածեցի Աստծու եկեղեցին։ Բայց Աստծու շնորհով այն եմ, ինչ եմ, և ինձ տրված նրա շնորհն անարդյունք չանցավ, ընդհակառակը, նրանց բոլորից ավելի աշխատեցի, սակայն ոչ թե ես, այլ Աստծու շնորհը, որ ինձ հետ է։ Արդ թե ես և թե նրանք այսպես քարոզեցինք, և դուք այսպես հավատացիք։